Barik Amnes. Հայաստանի Հանրապետության Բարձրագույն խմբի հերթական տուրի շրջանակներում Գյումրիի Շիրակը հյուրընկալել է Երևանի Թյունիքին։ Հարգելի բարեկամներ, Շիրակ ֆուտբոլային ակումբը ինձ սրտեր շնորհավորում է բոլորին մայիսյան ելատոնի ուրախ հավիտով մաղթելով քաջ առողջություն, երջանկություն և մի միայն հաղթանակներ։ Եվ այսպես ներկայացնեմ թիմերի կազմը։ Թյունիքի կազմից այսօր հանդիպմանը մասնակցում է համար 1 Անատոլի Այվազով, համար 3 Վարազդատ Հարոյան, համար 4 Գրիգոր Հովհաննիսյան, համար 33 Դարոն Ոսկանյան, համար 20 Լևոն Այրապետյան, համար 5 Գամո Հովհաննիսյան, համար 8 Գագիկ Պողոսյան, համար 15 Արթուր Յուզբաշյան, համար 7 Սեզար Ռոմերո, համար 17 Զավեն Բադոյան և համար 9 Ռազմի Հակոբյան։ Թիմի գլխավոր մարզիչն է Սարգիս Հովսեփյանը։ Շիրակից այսօրվա հանդիպմանը մասնակցում է համար 13 Գորելյազյան, համար 8 Գոր Մալաքյան, համար 9 Ժան-Ժակ Բուբուրի, համար 10 Դավիթ Հակոբյան, համար 15 Կարեն Ալեքսանյան, համար 20 Միրոս Տամենկովիչ, համար 21 Գևորգ Հովհաննիսյան, համար 22 Էդգար Մալաքյան, համար 23 Ռոբերտ Դարբինյան, համար 25 Ավան Դավոյան և համար 36 Դրիսա Դիարասուբա։ Թիմի գլխավոր մարզիչն է Վարդան Միջախչյանը։ Հանդիպման գլխավոր մրցավար Սուրեն Բալյան, քաղաք Երևան։ Մրցավարի առաջին օգնական Մեսրոպ Ղազարյան, քաղաք Երևան։ Մրցավարի երկրորդ օգնական Վանիկ Սիմոնյան, քաղաք Երևան։ Չորրորդ Պաշտոնյա Հարություն Համբարձումյան, քաղաք Երևան։ Մրցավարի նրացուց օգնականներ Արման Ալաբեկյան և Էդգար Սահակյան, քաղաք Երևան։ Հանդիպման տեսուչն է Աշոտ Հարությունյանը, քաղաք Երևան։
Ich habe das nicht gesagt.
Thank you.
Thank you.
Ja,
여기 Thank you.
아니 쟤네 했지. Oh, my God.
No, no.
պատմություն։ Մանք դիտան առաջին քաղաքեսի հիմնական ժամանակին ավելացվել է 1 րոպե։ Ja,
Yeah.
Ուշադրություն, փոփոխություն Շիրակի կազմում։ Համար 10 Դավիթ Հակոբյանին փոխարինեց համար 17 Դավիթ Մարիկյանը։ Ուշադրություն Թունիկի կազմում գոլի հեղինակ դարձավ համար 17 Զավեն Բադոյանը։ Երե գորնա, Էդգարնա, Վիլյամի, ուզի շորել եկան չի, ես դեմը խորան եք, ես խորան կար։ Գորն է էլ ունեն, գոր բայց ունտի չի։ Հանուկյանն է։ Դեմը խորան կար, ես դեմ սիկ էր։ Ադե լավ, Ah!
ruslar çok güzel. Oh!
Ուսում փոփոխություն չիրակի կազմում։ Համար 22 այդ գալմալականին փոխարինման դուրս եկա համար 7 Վյուլեն Այվազյանը։ Ja, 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 ja
I'm gonna go get some.
Thank you.
Ihnen. Was, Murat? Minasiana.
la tuta, la gianda. Եվ շիրակի կազմից համար 23 Ռոբերտ Դարբինյանը։